Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությունը Երևանի Հովհաննես Թումանյանի անվան պետական տիկնիկային թատրոնի հետ համատեղ ներկայացնում են Երգում են տիկնիկները Մալև ձեզ, մեր սիրելի փոքրիկներ Մենք ձեզ հյուր ենք եկել Սարա Հյուսիսային Բևեռից Ահա, մեզ մոտ շատ ցուրտ է, իսկ այստեղ շատ տաք է Մենք ձեզ համար այսօր կերկենք պինգվինների ամենասիրելի երգերից մեկը Ճիշտ է, պատրաստ եք, դե, գնացինք Գնացինք Նորից ամանոր դրսում ձյուն է ու քամի Տոնածառը շողշողում է կողնել ձնե մարդ բարի Հյուր ենք եկել մենք շատ հեռու երկրից Նշելու ենք նոր տարին մենք հրաշքներ կիչնեն երկրից Ձմեռը այս կպարգևի ուրախ ու լավ հուշեր Եկյատը այս չի ավարտվի, կվերի շատ հրաշքներ Մեր ձնե մարդը կրինի մեզ լավ ընկեր Ու ասում ենք մենք կարող են աժպ տալ երկել պարել Պամպրիմ պամպամ, պամպրիմ պամպամ Ամանոր դրձում ձյուն է ու քամի Տոնածառը շողշողում է Կողնել ձնե մարդ բարի Հյուր ենք եկել մենք Շատ հեռու երկրից Նշելու ենք նոր տարին Մենք հրաշքներ կիչնեն երկրից Ձմեռը այս կպարգևի Ուրախ ու լավ հուշեր Այս չի ավարտվի, կվերի շատ հրաշքներ Կախարդականանց գիտնենք մենք այսօր բացել Այցելում են հերոսները, ձմեր պապն է մեզ ընկել Հիմա սպասում ենք ամանորի հրաշքի Ամանորի այս գիշերը եկեք լինենք միասին Լավ ստացվեց, շատ լավ ստացվեց, ապրեք իմ սիրելի փոքրիկներ Լավ ստացվեց, չէ՞, ահա, մենք այսպիսով ավարտում ենք մեր տիկնիկային երգերի շարքը, շուտով կամփոփենք նաև նկարների մրցույթը, իսկ դուք հետևեք մեր էջին և շարունակեք լսել մեր երգերը, իսկ մենք ձեզ հետ կհանդիպենք արդեն մեր սիրելի տիկնիկային թատրոնում, մնացեք, բարով, լավ մնացեք, ծտեսություն! Ծտեսություն!